Իրադարձություններն Արցախում եւ Արցախի շուրջ շարունակում են սրվել։ Նախագահ Հարայք Հարությունյանի եւ պետնախարարի իրենց պաշտոններից հեռանալուց հետո այսօր Արցախում ներքաղաքական գործընթացը զարգանում է նոր նախագահի ընտրության հարցի շուրջ։ Լեռնային Ղարաբաղի Հանրապետության խորհրդարանի 5 խմբակցություններից 4-ն արդեն առաջադրել են նոր նշանակված պետնախարարի թեկնածությունը, իսկ ընտրությունը տեղի կունենա սեպտեմբերի 9-ին։ Շուրջ 9 ամիս շրջափակման մեջ գտնվող Արցախում ներքաղաքական կայունությունը անվտանգության տեսանկյունից չափազանց կարևոր է։ Գաղտնիք չէ, որ Ադրբեջանի համար Ստեփանակերտում հնարավոր ցնցումները կընկալվեն եւ կընդունվեն որպես կանաչ լույս հնարավորություն Արցախը վերջնականապես Ադրբեջանի մաս դարձնելու, վերջնականապես գրավելու համար հնարավոր բոլոր կոշտ գործիքակազմերը գործի դնելու ուղղությամբ։ Այս ամենին զուգահեռ Ադրբեջանը նաև սահմանային իրավիճակն է բավական սրում։ Ընդ որում սրում է ոչ միայն Արցախա-ադրբեջանական շփման գծում, այլ նաև Հայաստան-Ադրբեջան պետական սահմանին։ Հրադադարի ռեժիմի խախտումները, որոնց արդյունքում նաև զոհեր ու վիրավորներ ունեցանք, պարբերական բնույթ են կրում։ Սրան զուգահեռ ռազմական տեխնիկայի տեղաշարժերը շարունակվում են, ինչպես նաև ռազմատենչ հրետորաբանությունն ու սպառնալիքները Բաքվի կողմից։ Այս ամենի հետ մեկտեղ Ադրբեջանը նաև տեղեկատվական քարոշչական աշխատանքներ է իրականացնում, որոնք այլ կերպ քան նախապատրաստում նոր սադրանքների ու լայնածավալ ռազմական գործողությունների դժվար է գնահատել։ Խոսքը մասնավորապես վերջին բավական տևական ժամանակահատվածում Ադրբեջանի կողմից պաշտոնապես ներկայացվող հաղորդագրություններն են այն մասին, թե իբրև թե հայկական կողմերը խախտում են հրադադարի ռեժիմը։ Սրանց այս հայտարարությունն անմիջապես հաջորդում են Հայաստանի եւ Արցախի համապատասխան գերատեսչությունների արձագանքները, որոնք հերքում են Բաքվի տարածած տեղեկատվությունը։ Ուշագրավ է, որ սրան անդրադարձել է նաև Արցախի պաշտպանության բանակը, պաշտոնական հաղորդագրության մեջ նշելով, որ այն ամենը, ինչ անում է Ադրբեջանը, եւ այդ թվում շարունակաբար ապատեղեկատվության տարածումը հող է նախապատրաստում նոր սադրանքների։ Ադրբեջանի կողմից լարվածության այս աճը եւ ապակառուցողականությունը, սահմանային իրավիճակի սրումը արձանագրում են նաեւ արտաքին դերակատարները։ 3 հրապարակվեց Եվրամիության հայտարարությունը, որտեղ Եմեն կոչեր անում դադարեցնել այդ լարվածությունը եւ երկխոսության բանակցությունների սեղանի շուրջ նստել։ Իդեպ հայտարարությունը ուղղված էր նաեւ Լաչինի միջանցքում տիրող իրավիճակին եւ սրա առնչությամբ էլ Բրյուսելը իր մտահոգություններն էր հայտնում, նշելով, որ Լաչինի միջանցքով մարդկանց բեռների տեղափոխման հետ կապված այդ խոչընդոտները Լեռնային Ղարաբաղի բնակչության համար հումանիտար եւ անվտանգային խնդիրներում արտահրավերներ են առաջ բերում։ Ուշագրավ է, որ Եվրամիությունը նաև ընդգծում էր, որ չպետք է կորցվեն վերջին ամիսների ընթացքում հայ-ադրբեջանական կարգավորման գործընթացում ձեռք բերված ազդակները։ Հայ-ադրբեջանական սահմանում նման լարվածության ֆոնին ցավոք բավական լարված իրավիճակ ունենք նաև Հայաստանի իշխանություններ եւ Ռուսաստանի Դաշնություն հարաբերություններում։ Իդեպ ուշագրավ է, որ այս լարվածությունն արդեն պրոյեկտվում է, ներկայացվում է ամենաբարձր մակարդակով, առաջին դեմքերի մակարդակով արվող հայտարարությունների տեսքով։ Այն, որ Հայաստանի համար հատկապես նման լարված իրավիճակում ռազմավարական դաշնակցի հետ փոխգործակցությունը, անկեղծ երկխոսությունը չափազանց կարևոր է, կարծում եմ ավելորդ է նշել։ Մյուս կողմից էլ չպետք է մոռանանք եւ չընդգծենք, չնշենք, որ բազմաթիվ հարցեր կան ուղված Ռուսաստանի Դաշնությանը, կախված Մոսկվայի դիրքորոշման, որթեգրած քաղաքականության հետ, ընդ որում թե որպես Արցախում խաղապահ առաքելություն իրականացնող երկիր, թե որպես Հայաստանի Հանրապետության ռազմավարական դաշնակից ու գործընկեր։ Սակայն բոլոր այս հարցերը գործընկերային աշխատանքային կարգով քննարկվելիք եւ լուծվելիք հարցեր են։ Սրանք հանրային հրապարակային մակարդակում հայտարարությունների տեսքով փոխհրաձգությունների ուրեմն մակարդակում լուծվող հարցեր չեն։ Սրանք պիտի լինեն փակ դիվանագիտական խողովակներով քննարկվող բանակցային սեղանի շուրջ մտահոգությունները կիսելու ճանապարհով լուծումներ փնտրող գործընթացի մաս։
Ցավոք, մենք այսօր ոչ միայն չունենք նման պատրաստակամություն Հայաստանի իշխանությունների կողմից առողջ երկխոսության նստելու ռազմավարական դաշնակցի հետ, այլև ունենք ճիշտ հակառակ գործընթացը։ Գործողությունների տեսքով, գործողությունների ներկայացմամբ, որոնք ուղղակիորեն ընկալվում են որպես հակառուսական։ Չմոռանանք հենց այս օրերին իրականացվող հայ-ամերիկյան զորավարժությունները, որոնք ցանկացած այլ իրավիճակում ու պայմաններում բավական ողջունելի կլինեին եւ որևէ խնդիր առաջ չէին բերի, բայց այսօր Ռուսաստան արևմուտք եւ հատկապես Ռուսաստան Միացյալ Նահանգներ հարաբերությունների նման սրության պայմաններում, այսօր երբ հայ-ռուսական հարաբերություններում արդեն առավել քան ակնհայտ են բոլոր խնդիրներն ու անհանգստությունները, նման զորավարժությունների անցկացումը չի կարող դաշնակցի կողմից որպես մտահոգություն չընկալվել եւ դրա արդյունքը մենք արդեն իսկ տեսնում ենք ամենաբարձր մակարդակով արվող հայտարարությունների տեսքով։ Մյուս կողմից սա մտահոգությունների տեղիք է տալիս նաեւ հարևան Իրանին, որից այսօր այո չունենք նման կարգի հայտարարություններ, բայց բնականաբար հաշվի առնելով Իրանի արտաքին հարաբերությունները, հաշվի առնելով Իրանի ունեցած մարտահրավերները, մտահոգությունները, սրանք եւս ընկալվում են բավական ռիսկային։ Չմոռանանք նաեւ Հայաստանի կառավարության կողմից Ուկրաինային հումանիտար օգնություն ուղարկելու մասին կառավարության որոշումը, որը եւս, ինչպես եւ զորավարժությունները, հակառակ պարագայում եւ այլ ժամանակ բավական ողջունելի քայլ կարող էր լինել։ Հաշվի առնելով այն, որ խոսքը հումանիտար օգնության մասին է, խոսքը Ուկրաինայի ժողովրդին օգնելու մասին է, բայց այսօր, երբ հայ-ռուսական հարաբերությունները նման իրավիճակում են, Մոսկվայի կողմից սա անկալվում է որպես հակառուսական քայլ։ Այսպիսով բավական լարված, բավական վտանգավոր իրավիճակի հետ գործում ենք։ Իրավիճակ, երբ յուրաքանչյուր բառ, յուրաքանչյուր արտահայտություն ու հայտարարություն, յուրաքանչյուր քայլ ու գործողություն պիտի հնարավորինս լավ ու մանրակրկիտ մտածված եւ բոլոր ռիսկերը հաշվարկված լինի։ Հակառակ դեպքում մենք գործ ունենանք արկածախնդրության հետ, սեփական պետությունն ու ժողովրդի անվտանգությունը հարվածի տակ դնող արկածախնդրության։